Հայ ժողովրդի բարեկամ ռուս ճարտարապետ Նիկիտա Շանգինն այսօրերին կրկին Արցախում է։ Սա ճարտարապետի թվով 4-րդ այցն է Արցախ եւ առաջինը պատերազմից հետո։ Տպավորված է, մտածում էր, որ պատերազմից հետո միայն ավերակներ պետք է տեսներ, բայց տեսավ ապրող երկիր, որտեղ պատերազմի հետքերը գրեթե չեն երևում։ Անկեղծանում է, ասում է, որ եկել է Արցախ, քանի որ հատուկ վերաբերմունք ունի ինչպես հայերի ու Արցախի, այնպես էլ հայկական մշակույթի նկատմամբ։ Максимально принести пользу народу Արցախը, это встретиться с миротворцами. Եղել է նպատակ առավելագույնս օգտակար լինել Արցախի ժողովրդին, հանդիպել ռուս խաղաղապահների հետ որպես անկախ մասնագետ եւ նրանց պատմել այն վտանգի մասին, որին ենթարկվել են 20-րդ դարում հայկական մշակութային կոթողները ադրբեջանցիների կողմից, եւ դա այսօր էլ շարունակվում է։ Ռուս խաղաղապահների գործնեության մասին երկար չի կարողանում խոսել։ Նրանց գործնեությունը Ռուսաստանից գնահատականներ տալը դժվար է։ Главное то, что война загашена. Կարևորն այն է, որ պատերազմը վերջացած է եւ մարդիկ արդեն չեն զոհվում, շնորհիվ ռուս խաղաղապահների, եւ դրա համար նրանց շնորհակալություն։ Իսկ կապված ընդհանուր քաղաքականության հետ դա ռուս խաղաղապահների ձեռքի գործը չէ, դա ընդհանուր կառավարության գործն է։ Հայերի նկատմամբ բանթակություն գծված բարեկամական վերաբերմունք ունեցող Շանգի նպատմում է, որ ինքը միշտ էլ բարձրաձայնել է, որ հակամարտության ամբողջ ընթացքում հայերի կողմնակիցն է եղել։ Այս ժողովուրդը կռվում է իր հայրենի հողում ապրելու իրավունքի համար, եւ դա առարկման ենթակա չէ, ասում է Շանգինը։ Для меня Азербайджан это агрессор, это нацистское государство. Ադրբեջանն ինձ համար ագրեսոր է, նացիստական պետություն, հիվանդ մտածելակերպով։ Ես դա զգացել եմ Facebook-ում իմ հրապարակումների վրա, երբ ինձ վիրավորել են, տարբեր տեսակի վիրավորանքներ են հնչեցրել իմ հասցեին, վարկաբեկել ինձ։ Ես նույնիսկ չեմ պատկերացրել, թե ինչ աստիճանի է ադրբեջանական հասարակությունը հիվանդ, դրանում չեմ մեղադրում հասարակ մարդկանց, դրանում մեղավոր է իհարկե կառավարությունը, մեղավոր է ադրբեջանական ղեկավարությունը։ Խոսելով Արցախյան 3-րդ պատերազմի հետևանքով ադրբեջանի օկուպացիայի հետաքայտնված տարածքների եւ այնտեղ գտնվող մշակութային հուշարձաների հանդեպ Բաքվի վերաբերմունքի մասին Շանգինը կարճ է բնութագրում. Դա մշակութային ցեղասպանություն է։ Ինքը տիրապետում է 21-րդ դարի միջազգային մոնիթորինգի տվյալներին, որոնց հիման վրա էլ վստահորեն պնդում է. 20-րդ դարի ամբողջ ընթացքում տեղի է ունեցել մշակութային ցեղասպանություն, որն այսօր էլ շարունակվում է։ Подробных сведений по последним событиям у меня нет. Ես տեղեկություններ չունեմ, բայց այն ինչ լսում եմ, ինձ իհարկե չի ուրախացնում, հիմնականում կապված է Շուշիի հուշարձանների հետ, եւ նրանք ամեն կերպ ցանկանում են աղավաղել, որպիսի դրանք չլինեն հայկական։ Շատ տհաճ եւ խայտառակ երևույթ է։ Ճարտարապետը համոզված է, հայկական ժառանգությունը ոչնչացումից կարող է փրկել միայն միջազգային հանրությունը։ Արմինե Պետրոսյան, Տիգրան Սարգսյան, Օռ լրատվական։